Բարի լույս սիրելի հայրենակից, բարի լույս սիրելի ազգակից։ Սիրում եմ իմ աշխատանքը, իմ հեռուստատեսային աշխատանքը, ինչու եմ սիրում, որովհետև հնարավորություն եմ ունենում էլ ավելի հարստանալու, էլ ավելի հարստացնելու իմ ներաշխարը, շփվելու եւ նորովի ծանոթանալու մարդկանց, ում կարծես թե գիտեմ, ում հետ ապրում ենք նույն քաղաքում, գրեթե նույն ասպարեզում, նույն ոլորտում, բայց եւս մեկ անգամ բացահայտում եմ նրանց էությունը, ներաշխարը, նրանց չերևացող կողմերը նաեւ հեռուստատեսային տաղավարում։ Այսօր այդպիսի օր է իմ համար, այսօր այդպիսի հյուրեր ունեմ, երկու կանայք։ Կանայք բառից ամենախորը իմաստով, գեղեցիկ կանայք, կանայք, ովքեր գեղեցիկ են ոչ միայն արտաքնով, այլ նաև արարում են գեղեցիկը, ստեղծում են գեղեցիկը, ապրում են գեղեցիկ։ Պատվով ու սիրով եմ ուզում ներկայացնել իմ այսօրվա հյուրերին Կոնստանտին Ստանիսլավսկու անվան ռուսական պետական դրամատիկական թատրոնի դերասանուհիներ և ռեժիսոր Ելենա Վարդանյանը և դերասանուհի Լիլիա Մուկոչյանը։ Բարի լույս։ Բարի լույս։ Գրիգորի Կոնստանտինոպոլսկու կատաղած բալետի պարուհին վեպի հիման վրա բեմադրվել է Վարիչկա ներկայացումը։ Բեմադրությունը Ելենա Վարդանյանի է, Վարդանյանին է, և այն մոնոներկայացում է, և այնտեղ թույլ տվեք առանց նայելու, բայց իմ բեմական կենսափորձից ելնելով փաստեմ, որ փայլում է դերասանուհի Լիլիա Մոկոչյանը։ Ինչ ասեմ, շատ տպավորիչ էր այս ամենը։ Ես կխնդրեի ներկայացնեք, ինչու որոշեցինք հենց այս վեպին անդրադառնալ։ Խնդրեմ, Լենա ջան։ Спасибо, дорогая Луиза. Хочу сказать спасибо за приглашение. Мы очень рады, что именно сегодня с тобой наше утро и наш весь день под этим воздействием твоего обаяния и красоты пройдет. Шнуратален, да, похадарцы. Я знаю. И я хочу сказать о том, что именно новелла, по мотивам которой мы решили с Лилечкой сделать спектакль, мы давно думали по поводу этой новеллы. Я поняла одну вещь в своей жизни. Если хочешь чего-то делать, надо, не думая, делать сегодня. И иногда, так мне все-таки кажется, проще, красивее, талантливее и интереснее получается работать. Потому что когда ты начинаешь думать о том, а почему, зачем, а может быть это не про нас, а может быть про нас, и ты понимаешь, что твое время уходит. А как я думаю, жизнь у нас одна, и она очень быстро проходит. Может, многие этого не замечают. Но именно поэтому нужно жить сегодня и жить свою жизнь, как мне кажется. Именно почему такое предисловие к тому, как мы начали. Мне лично очень нравилась эта новелла. И я, можно сказать, годами заставляла Лилю посмотреть хотя бы отрывок. А Лиля никак не соглашалась, потому что у нее... она мне говорила, нет времени, ну посмотрю. И потом мы сделали абсолютно другое, можно сказать, грубо кино. Сделали то, чего не было. То есть фильм это был прекрасный, и новелла это была прекрасная. Играл ее Ефремов, замечательный автор и режиссер этого фильма, и автор этой новеллы Григорий Константинопольский, который согласился нам дать эту пьесу. Начали и поняли, что это наше. И мне кажется, что сегодня уже, когда мы в январе сыграли премьеру, «Фагдитум», и сейчас 13-го у нас будет, и 28-го, и 29-го, мы поняли, что это не только нам интересно и не только нам нравится, но и тому зрителю, который смотрит, он очень много с собой берет. Потому что, вы знаете, дело тут не только в танцовщице, вообще, учитывая название «Бешеная балерина», да, это можно сказать там про балет. Поэтому мы называемся «Варечка», потому что это про женщину. Про женщину, которая всю жизнь думала, что она талантлива. Возможно, она и была талантлива, но неудачлива. И все эти перипетии, которые в театральном мире, вы прекрасно об этом знаете, и мы в этом живем, они бывают случайности, неудачи или успехи. Как это в секунду ты можешь подняться и в эту же секунду так упасть, что до конца твоей жизни не встать и еще и повлиять на будущее поколения, если они вообще будут, потому что там очень хороший текст есть у Варечки, такой маленький спойлер сделаю, да, говорит, детей у меня нет и никогда не было и не будет, говорит, у нас нельзя в балете, плюс там текст идет, но мы как бы не танцуем, мы не только про балет, мы про все. Про театр, наверное. Վերջերս էկրաններ բարձրացավ Բաբելոն ֆիլմը, տեսել եք? Да. Կա, դուք չեք տեսել, կա ընդհանրություններ սյուժետային գծով, թե չէ։ Չգիտեմ ինչու քեզ լսելով մի տեսակ մտածեցի, որ որովհետև ընտեղ էլ էր ակտրիսա, այո, դերասանուհու էլի այդ հոգեվիճակների, կա ընդհանրություն, թե Вы знаете,
я посмотрела после того, как мы уже сыграли в январе, потому что премьера вышла недавно. И я подумала, что да, но не по фильму. Хотя мне фильм, ну, неплохой. Не по фильму я подумала, я прочла, обычно я люблю, когда там фильм посмотреть, по какой биографии хоть что-то. И я так поняла, что там была актриса, да, немого кино, вроде как, хотя там точно не говорится о том, что по ее биографии. И там вот эта актриса тоже, она получила такой успех сногсшибательный, а потом потеряла все просто, снаркоманилась, спилась. Можно сказать, что после того, как мы сыграли премьеру в январе, в принципе, я посмотрела потом фильм, я какую-то параллель провела с этим. Да и не только это, сплошь и рядом. Ну, давайте просто... Это я, наверное, сейчас поверхностную вещь скажу, но там более глубокие мы темы затрагиваем, то есть социальной вот этой активности, социальной проблемы, того, как в секунду тебя могут заменить, как даже политическая составляющая именно этого времени может на тебя отобразиться, допустим. Но возьмем даже вот пример Волочковой. Айо, хайтни балети пару, я Анастасия Волочкова. Да, это тоже мне напоминало вот именно ситуацию этой Варечки. И очень-очень много таких примеров есть, в принципе, не только балетных, но и театральных, и кинематографических. То есть это судьба женщины, которая, к сожалению, сама своих надежд, видимо, не оправдала. Но при этом мы ее пытаемся в конце, естественно, привести к хорошему многоточию. Ելեն, դու այնքան սիրուն ես խոսում, ես իհարկե հասկանում եմ, որ դու մտածում ես ռուսերեն, բայց պիտի խնդրեմ հնարավորությանս դեպքում, իսկ դու դա կարող ես անել, նաև փորձենք նաև հայերեն զրուցել, հարգելով մեր հայալեզու լսարանին. Ինչու Լիլիան, ինչու հենց Լիլիան Վարիչկա ընտրվեց? Սա էլ խնդրեմ ասես, հետո իմ հարցերի տարափը Լիլիային կուղեմ. С удовольствием об этом скажу. Во-первых, Лилечка, она замечательный артист и прекрасный человек, мой друг, товарищ. 15 лет мы уже нога в ногу в нашем театре ходим с ней и получаем от этого удовольствие. Первая моя работа режиссерская, это спектакль был «Игра», в марте была у нас премьера. В первой работе Лилечка была первым человеком, которому я предложила вот в той работе тоже поучаствовать, и это было прекрасно. И, как говорится, не нарушая традиции мои, именно Лиля, потому что она меня воодушевляет, вдохновляет, и я знаю, что если я работаю с Лилей, то я получаю то, что мне именно надо, не больше, не меньше. Ой, где-то даже больше. Ты баннер, я сам. Шнурекалим, Ли, ты շատ ես խաղացել, չէ? Դու բավականին, կարելի ասել, խաղացանկային դերասանուհի ես, և քո դերացանկը բավականին մեծ է. Ինչ է Վարիչկան քո համար փոխել քո դերասանական կյանքում? Ինչ լավ հարց էր, բայց ես անպայման ուզում եմ, Ելենան արդեն ասաց ձեր հմայքի մասին. Անբացատրելի է, ես ձեզ մի փոքր առաջ ասացի, եթերից առաջ ինչքան էի ուզում ձեզ անպայման տեսնել և անպայման ճանաչել ձեզ, պատիվ ունեցա. Ես ենթադրել եմ միշտ, որ շատ, ես հայերեն կրթություն եմ ստացել, չնայած սովորել եմ Ռուսաստանում, հետո և այլն, և այլն, և ենթադրել եմ, որ բավականին լավ տիրապետում եմ իմ լեզվին. Ձեզ լսելուց հետո այդ ենթադրությունը բավականին մի թեթև կասկածների մեջ եմ, որտեղ այնքան գեղեցիկ, այնքան հարուստ է ձեր խոսքը և դուք, որ անբացատրելի է, անբացատրելի։ Ինչ վերաբերվում է, ինչ տվեց ինձ Վարիչկան, դուք շատ լավ գիտեք, շատ ավելի լավ, քանի որ ձեր կենսափորձը շատ ավելի հարուստ է, քան մերը դեռ, թե ինչքան դժվար է մոնոներկայացում խաղալ ցանկացած դերասանի համար, առանց խաղընկերոջ, առանց որևէ արտաքին օգնության։ Այդ առումով սա բավականին լավ, այսպես ասած, դերասանի վարպետության բավականին լավ դաս է ինձ համար, իսկ ես շատ սիրում եմ սովորել։ Ցանկացած դեր, երբ որ մենք ստանում ենք, առաջին միտքը հետևյալն է, ես կկարողանամ սա անել, թե ոչ։ Կոնկրետ այս դեպքում այս կնոջ կենսագրության մեջ հետաքրքիր բան կա, այսպես ռուս գրականության մեջ, փոքր մարդու խնդիրը, չէ, այդ բերեցին 19-րդ դարում, դեռ սկսվեց Գոգլից, շարունակություն ունեցավ Դաստայևսկու մոտ և այլն, և այլն։ Եվ ռուս գրականությունը շատ է սիրում շոշափել այս հարցերը, փոքր մարդու, չկայացած մարդու, և ինչպես Ելենան արդեն ասաց, հնարավոր է նաև անհաջողակ մարդու, չէ, որ հաջողությունը որպես այդպիսին շոշափելի բան չի, բայց կարծում եմ, որ ճակատագրական դեր է խաղում հատկապես արվեստագետի կյանքում, հատկապես, որովհետև
Եվ առավել եւս մեր դեպքում կհաջողվի արդյոք կգա այն ռեժիսորը, որը որ օրինակ կարաչարկի Լիլիային կամ Ելենային կամ ձեզ, նո ավելի շուտ ձեզ կարաչարկեն ամեն դեպքում այն դերը, որի մասին որ Լիլիան երազում է։ Մենք կախվածության մեջ ենք եւ ես դա երբեմն այսպես ասած հաջողության վրա եմ այսպես թողնում, չգիտեմ, դա երևի ավելի շատ հուսադրական է, թե ինչ է, բայց սա շատ լուրջ ֆակտոր է արվեստագետի կյանքում։ Ինչ վերաբերվում է, վերադառնամ իմ կերպարին, տեսեք, դուք համեմատական անցկացրեցիք Վավելոն ֆիլմի հետ, ես դեռ չեմ տեսել ցավոք, այսօր անպայման կդիտեմ։ Ես հիշեցի, երևի տեսած կլինեք, Մերի Սթրիփը խաղում է օպերային երգչուհի, բավականին անտաղանդ, եւ դա կենսագրական նյութ է։ Կարծում եմ, որ արվեստի ժանրերից օպերայում եւ բալետում կարող է ակնհայտ լինել տաղանդի առկայությունը եւ կամ նրա բացակայությունը, ինչը մի քիչ ավելի դժվար է թատրոնում գտնել։ Համամիտ է։ Միանշանակ։ Այդ առումով ես Ելենային միշտ հարց է տալիս էի, ասում էի, Ելենա, դու ինչպես ես կարծում, այս կինը չի ստացվում, եւ նույնիսկ ինքը տեքստ կա, որ բոլորը մտածում են, թե ես անտաղանդ եմ, բոլորը մտածում են, թե ես անտաղանդ եմ, բայց ես պատրաստ եմ, ես առավոտից երեկո այդ ստանոկի մոտ փորձ եմ անում, եւ այլն, բայց ես չեմ, ինձ չեն տալիս գլխավոր պարծա։ Եվ ինձ հետաքրքիր էր, ի՞նչն է եղել պատճառը։ Միգուցե նա իսկապես չի կարողացել, չէ՞ որ կրկնվեմ բալետում, դա ակնհայտ փաստ կարող է լինել, չէ՞։ Ահա, սակայն դա կլիներ մի ակողմանի մոտեցում դերին։ Ինքը այո, եւ դրա համար ես ենթադրում եմ, որ այո, կարող է այդպես լինել, կարող է լինել, որ չստացվի տաղանդավոր մարդու կյանք արվեստում, կարող է այդպես լինել, էլ չխոսենք, թե ինչքան նկարիչների կյանքի օրոք եւ մահացել են սոված, հա, ամբողջ հոլանդական դպրոցը, սկսած մեր սիրելի Վան Գոգից եւ այլն եւ այլն։ Այդպես կարող է պատահել։ Ենթադրում եմ, որ այս կնոջ կյանքում էլ է այդպես պատահել։ Ինձ որպես դերասանուհի հետաքրքիր է նրան այդպես խաղալ։ Անցումը ինչպես եղավ, չէ՞, որ դու կին ես, ամուսին ունես, մայր ես, անցել ես եւ հաջող փուլ էր քո կյանքում եւ դեռ կանցնես Աստծո կամոք։ Այդ այսպես ասած չհաջողվածի կերպարը, հա, ոնց կարողացար հաջողացնել։ Այսինքն, մենք ինչ ենք անում, մենք սովորում ենք մեր կյանքից, մենք սովորում ենք ուսումնասիրելով մեր շրջապատը։ Հիմա եթե վերցնենք, որ Փառք Աստծո, դու ապրել ես ոչ այն կյանքը, ինչ վարիչկան է ապրել, ինչպես կես հաջողվեց դառնալ վարիչկա։ Ես կերս համեստություն չանեմ, չգիտեմ հաջողվեց թե չհաջողվեց, դա թողնենք հանդիսատեսի դատին, բայց հարցը շատ լավն է, ընդիր հարցը։ Ես այս հիմա, որ հետ եմ նայում իմ անցած ճանապարհը թատրոնում, ես տեսնում եմ դերեր, որոնք, եւ գլխավոր դերեր, հատկապես երկու գլխավոր դեր, որոնք չի հաջողվել։ Ես գտնում եմ, որ չեն հաջողվել։ Հիմա ես դա կխաղայի այլ կերպ, որովհետև ես արդեն ունեմ որոշակի կենսափորձ, չէ՞, որ մեր մասնագիտության մեջ կենսափորձը լրջագույն դեր է խաղում։ Մեկ այլ բան է խաղալ նույն համաշխարհային խաղացանկի ամենալավ դերերից մեկը Լեդի Մակբեթին 20 տարեկանում, մեկ այլ բան է նրան խաղալ 30 կամ 40 տարեկանում։ Հնարավոր է, որ ենթագիտակցական բան կա սրա մեջ, այդ անցումը վարիչկայի մոտ։ Հնարավոր է, որ իմ խաղացանկը, իմ կենսափորձը դա կարող է աշխատել ինչ-որ կերպ, պիտի որ աշխատեր անպայման։ Այո, չգիտեմ, ստացվել է, չի ստացվել, հույս ունենք, որ ստացվել է, ամեն դեպքում այնքան սիրով ենք մենք արել ամեն ինչ Ելենայի հետ, այնքան սիրով, որ չգիտեմ, իսկ մեր մասնակցության մեջ դուք ինքներդ շատ լավ գիտեք, որ սիրելուց կարևոր բան այստեղ չկա, մենք կամ պիտի սիրենք, կամ իմաստազրկվում է, իմաստ չունի։ Այո, եւ առհասարակ ոչինչ իմաստ չունի։ Ոչինչ իմաստ չունի, այո, ես չեմ պատկերացնում օրինակ վիրաբույժին, որը որ չի սիրում իր մասնագիտությունը եւ մեխանիկորեն ինչ որ, ոչ, նա այնքան է սիրում, որ որովհետեւ նրա ձեռքի տակ կյանքն է մարդու, չէ՞։
Да, определенный фанатизм. И мостов. И нашей профессии фанатизм во всем. Наверное, этот фанатизм нас и держит в ней все еще, в этой профессии. И независимо от всего, что нам приходится переживать, мы все равно не опускаем руки и все равно стремимся ради этой любви и ради того, что эту любовь можем подарить тем людям, которым сегодня она недостаточна. Это же очень важный фактор сегодня и всегда. Աշխարհում տեղի ունեցող դժվարությունները, խնդիրները, проблемները արդյոք սիրո պակասից չեն գալիս? Այո, միանշանակ. Առաջին հերթին, երկրորդ հերթին, երրորդ հերթին, չորրորդ եւ մնացած բոլոր հերթերին միայն սիրո պակասից, միանշանակ, ճիշտ եք ասում, օբայ. Փաստորեն մենք ներկայացումը մեկ անգամ խաղացել ենք փակ դիտմամբ. Հիմա ունենք նաև Արմոնոյին պիտի ներկայացվի ապրիլին, եւ առաջիկայում հանդիսատեսը արդեն կարող է տեսնել մարտ 13, 28 եւ 29-ին։ Դա որտեղ կարող են դիտել այս շատ ուշագրավ ու հետաքրքիր աշխատանքը? Вы знаете, Лузи, так как мы независимый проект, и это спектакль не под эгидой театров, поэтому мы взяли в аренду малую сцену Русского драматического театра, и мы будем играть там для зрителя. А когда придет очередь фестиваля «Армона», мы сыграем в Союзе театральных деятелей в апреле месяце, в конце апреля. Так что, и так как он независимый проект, мы, в принципе, можем играть на любой площадке, которую мы возьмем в аренду, пока он независим. Возможно, когда-нибудь будет в репертуаре, но он сейчас больше фестивальный и интересный нам, и зрителю будет интересный. Так что мне кажется, что у этой истории будет большая жизнь. А мы, во всяком случае, надеемся на это. Это Кире, Кирпару, Кохагацац, Ка шат, ка ев вах, ев цав, ев урахутюн, ев хентутюн, ха. Инч аннэнг вор чгеряка шри ваха, воре вор беруме хазаруме уриж ватангнери. Некоторые не гмаснагитутюн, те гмаснагитутюн. А, о, ес шигитам. Это арсипатасхане, есть еревичунем, есть... Из гуцея вели лавичунем, а где-то арсипат? Ми гуцея вели лаве... Чек арцем вор, это ваха, асен каскацнер, вочан канинк на выставуцион, хнара воре вор да цараюме, авели... Арачентаци? Арачентаци, айо, айо. Вортев паткирецнумек, и дерасанухин, вор мотацуме, вор артен, аминич хагацел, инк аминич каруга, ев, иншел хага, да хрешали каруга линел. Кан, эдписи депкер, ев, цавок, ев, да верчануме. Хэнц, это хереви, аминич петке верчана. Айо, менг мишт петке пентрел. Արդյոք ես սա կարողանամ, արդյոք կստացվի։ Եվ այդ վախը, այս դեպքում շատ լավ, այսպես ասաց, տրամպլինի հաղթահարել, սայել անել, հաջորդ քայլն էլ անել, կստացվի թե չստացվի։ Իմ սիրած դերասանուներից մեկը Ксения Кутепова Фоменкոյի վարպետության թատրոնից, այսպես լավ բան է ասում, ասում է, տեսնես, սա ինչ մասնագիտություն է, ասում է, ամեն ներկայացումից առաջ կուլիսներում ես վախից դողում եմ, ես չգիտեմ ինչու է սա, չի անցնում, չի անցնում, բայց ասում է, ես ենքան եմ սա սիրում, որ ես էլ ուրիշ բան չեմ կարող անել, իսկ ինչ անեմ, որ բեմ դուրս չգամ, ես չգիտեմ էլ ինչ անեմ, ենքան պարզ են այդ մասին խոսում, ենքան լավ է խոսում, ենքան անկեղծ է ասում, որ ես նայում ես, ասում ես, ճիշտ է էլի ասում, ճիշտ է ասում. Հրաշալի վարպետի հետ աշխատած, միջազգային մակարդակի Պյոտր Ֆոմենկոյի մասին, նու ինքները գիտեք, բայց նույնիսկ նրա դերասանները, որ վախենում են, վախենում են։ Մի անգամ ետնաբեմում Վլադիմիր Իվանիչ Մուսերյանի հետը, հայտնի Պագանինի հնճարը, հայ արտիստի, խաղում էինք Գրիգորի Գորին մորանալ Հերոստրատին, Հերոստրատ պատիվ ունեի Կլեմենտին. Տեսա, որ վարպետը հուզվում է, գնացի ասեցի, Վլադիմիր Իվանիչ, դուք էլ եք վախենում, ասեց, լսիր, այն օրը, երբ ես չվախենամ, ես էլ անելիք չունեմ ենտեղ,
Աղջիկներ, որն էր ձեր աշխատանքում ամենաբարդը, ձեր համատեղ այս վերջին աշխատանքում, որն էր ամենաբարդը, որ փուլն էր ամենաբարդը? Ну, наверное, я со своей стороны скажу, вы знаете, когда в репертуарном театре ты делаешь спектакль, у тебя всегда очень много помощи извне, всегда. То есть есть определенные люди, которым мы очень всегда благодарны, потому что без них мы не можем справиться, и всегда тебе как-то помогают. Так как это независимый проект, нам пришлось все делать, вдвоем с Лилечкой еще несколько людей, кстати, я очень хочу о них сказать. Это, во-первых, вот этот прекрасный ролик, который вы наблюдали, тизер, и наши афиши. Это все огромное спасибо нашему Гарику Манукяну, который все это сделал, и когда бы ему ни позвонили, он всегда открыт для нас. Спасибо, дорогой. Вся сценография, которая у нас получилась, и нам она очень нравится, это спасибо большое Тиграну Рутюнян, молодой художник, очень талантливый, замечательный человек, замечательный парень. Я его тоже очень сильно хочу сказать спасибо нашему Владу Мурадяну, который очень-очень нам помогает во всем и всегда и везде. И спасибо Марьяне Артемовне Мхитарян, которая тоже приняла нашу заявку на фестиваль, в котором мы будем скоро участвовать. Ну и скажу вам, это очень такая интересная история. Сложность заключается в том, когда ты большей части ответственен за все. Потому что получится твоя проблема, не получится тоже твоя проблема. А проблем в обоих случаях предостаточно бывает. Но самое главное, я когда, честно это по себе скажу, когда руки немножко опускаются, но это не в плане творчества. Что как раз в творчестве у нас все окей было, а какие-то технические моменты, где-то достать, я не знаю, надо все-таки это все найти, открыть книжки, поучить, понять, как это делается. Но когда мы опять же смотрели спектакль и выделили, что у нас все окей, я постоянно Лиле говорю, ничего, есть трудности, мы их проходим, но самое главное, у нас есть спектакль, который нам нравится, и он наш. Он ничей. Да. Он наш. И это очень важно. Очень важно. И так как мы действительно это делали в очень таком тандеме, в союзе, в совместной работе. Тут не было артист-режиссер или режиссер-артист, но это не может быть в нашем случае. Это абсолютно общая, красивая, достойная работа, которую, мы надеемся, зрителю очень будет нравиться впоследствии. Կարելի է քեզ մի բան խնդրել եթերում։ Դա։ Մի բան բեմադրի ես ու Լիլիան խաղանք։ Մեծ սիրով։ Էլի կարող են լինել դերասանուհիներ, թե կուզը չի, բայց ես կուզենամ խաղալ Լիլիայի հետ։ Լուիզա, как раз вы как будто прочитали мои мысли. Почему? Потому что я вообще думала сделать следующий проект тоже независимо, но сделать либо армянский на языке нашем родном, естественно, либо двойной. Которого еще не было. То есть это будет очень крутая история, и естественно. Амен, дай Бог. Так или не хорошали, так или не еразанки и раканацум. Бадзе ты нюниск воч, а ин вор дук арачаркумек. Мец пативе. Шат шнуракан. Շատ շնորհակալ եմ, որ կաք ձեր ներկայության համար, եմ շնորհակալ ցավոք, եթե այն դրոպեները սահմանապակ են, պիտի հրաժեշտ տամ ձեզ, մնացեք խաղաղ, մնացեք այսքան գեղեցիկ և ստեղծարար, շնորհակալություն, որ կաք։ Спасибо большое, дорогая Луиза. Անչափ շնորհակալ ենք։ Իմ հյուրերն էին երկու գեղեցիկ հայուհիներ, Կաստացի Ստանիսլավսկու անվան ռուսական պետական դրամատիկական թատրոնի արտիստուհիներն էին մեր տաղավարում, Ելենա Վարդանյան ռեժիսոր և դերասանուհի, Լիլիա Մոգոչյան դերասանուհի։ Մենք կհանդիպենք ռոպեներանց։ Thank you.
Մենք վերադարձանք տաղավար, ես ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ տպավորությամբ, միշտ մտածել եմ, որ ժողովրդական երկարվեստի ասպարեզը ներկայացնող մարդիկ դրական իմաստով տարբերվում են այլ երաժշտավոճը ներկայացնող մարդկանցից։ Քիչ առաջ զրուցում էի իմ հյուրերի հետ և վերահաստատվեց իմ այդ տպավորությունը, նրանք իսկապես տարբերվում են իրենց կրած արժեքներով, իրենց դաստիարակությամբ, իրենց երաժշտական արժեքների մատուցմամբ, մի խոսքով սիրով ուզում եմ ներկայացնել իմ հյուրերին և համոզված եմ, որ նրանց լսելուց հետո դուք նույնպես կկիսեք իմ կարծիքը։ Սիրով ուզում ներկայացնել իմ հյուրերին ժողովրդական երգիչ ստուդիայի գեղարվեստական ղեկավար, երգահան Մխիթար Քեցյանը և երգիչ Հովանես Հակոբյանը։ Բարի լույս, պարոնեք։ Բարի լույս, բարի լույս։ Բարով եք եկել մեր տաղավար։ Ասացեք, խնդրեմ, նախ ինչպես է սկսվում ձեր առավոտը, մայեստրո, դուք, և հետո կխնդրեմ Հովանեսը պատասխանի։ Սովորաբար ինչպես է սկսվում ձեր առավոտը։ Սովորաբար, Լույզա ջան, լավ, պոզիտիվ, երաժշտական, պարտադիր առավոտ է, որ արթնանում եմ մի ինչ-որ գեղեցիկ երաժշտությամբ, ինչ-որ մի գեղեցիկ երաժշտություն սուրճի հետ, իսկ այսօր ավելի այսպես գեղեցկացավ ու կրկնապատվեց, քանի որ ձեր հյուրն ենք։ Շնորհակալություն։ Եվ շատ ուրախ ենք նրա համար։ Շատ շնորհակալ եք։ Հովանես ջան, դու դպրոցալ հասակ տարիքի ես, 11-րդ դասարան։ 12-րդ 10-րդ 12-րդ ասա խնդրում, այ բացի դպրոցից, հա, ընդհանրապես քո մոտ ինչպես է սկսվում առավոտը, եթե մի պահ մոռանանք, ոչ թե մոռանանք, ավելի ճիշտ այսպես շաբաթ-կիրակիները քո ինչպես է սկսվում։ Սովորում եմ, պարապում եմ, երգում եմ, երաժշտություն եմ լսում և նաև երաժշտությամբ քնում ու արթնանում։ Ինչ երաժշտություն ես լսում և ինչ երաժշտությամբ ես քնում ու արթնանում։ Ժողովրդական և էստրադային։ Իմ հյուրը Մխիթար Քեցյանը ժողովրդական երկարվեստում է ավելի քան 2 տասնամյակ, բեմական և ստեղծագործական գործունեություն է ծավալել։ Ինչ է ձեզ համար ժողովրդական երգը, Մխիթար։ Լույզա ջան, մի փոքր ուղի մտցնեմ, ոչ թե 2 տասնամյակ, արդեն 3 տասնամյակ մոտավորապես։ Ես ապրում եմ ժողովրդական երգով և առհասարակ երկարվեստով։ Իմ առաջին քայլերը ես արել եմ Դիլիջանի երաժշտական դպրոցում, Անդրեյ Բաբայևի ջութակի դասարանում, այնուհետև որոշեցի, որ պետք է ինչ-որ մի ժողովրդական գործիքի տիրապետեմ և սկսեցի ուսումնասիրել Քամանչա նվագարանը, մի խոսքով, այնուհետև Քամանչա երաժշտական ուսումնարան, հետո Երևանի պետական կոնսերվատորիա ու այդպես երկար մի ճանապարհ, որը իհարկե հիմքում ժողովրդական երգն է։ Ժողովրդական երգը ինձ համար դա մեծագույն արժեք է, ինչպես մայրենի լեզուն նույն հարթության վրա է նաև ժողովրդական երգը։ Իսկապես, տեսեք, 3 տասնամյակ, հա, և բավականին լայն է արսենալը ձեր գործունեության ստեղծագործական, սկսած այդ նվաշուղական երգի վաստակավոր անսամբլի Քամանչահար եք, հայ ժողովրդական և Հայաստանի Հանրապետության աշուղական երգի անզուգական կատարող եք, բազում երգերի հեղինակ եք, ավելի հեշտ է խոսքով, թե երաժշտությամբ գերել ունկնդրի։ Միանշանակ երաժշտությամբ, արվեստի ուժը ավելի մեծ է, ես դա համոզվել եմ, դե բնականաբար արվեստագետները, արվեստագետներս դուք էլ կփաստեք, որ մենք ավելի զգացմունքային տեսակ ենք և ավելի շուտ է մեզ անդրադառնում արվեստը, երաժշտությունը, բանաստեղծությունը կապ չունի, բայց իհարկե, գիտեք, հրաշալի կլիներ, որ մարդկությունը ողջ աշխարհի միմյանց հետ շփվեր արվեստով երաժշտությամբ։ Եվ չէին լինի ոչ պատերազմներ և ոչ մի խժդժություն չէր լինի առասարակ։ Համաձայն եմ, համաձայն եմ։
Հայրենի երգ, այդպես է կոչվում, չէ, ժողովրդական երգի ստուդիան, որը դուք ղեկավարում եք։ Կխնդրեմ պատմեք, երբ է հիմնադրվել ստուդիան, ինչ գործունեություն է ծավալել մինչ օրս։ Նախ ասեմ, Լույզա ջան, որ մի փոքր այսպես ընթարցակվեմ, ես շուրջ 23-24 տարի աշխատել եմ Սայաթնով Աշուվական երգի անսամբլում, դա մի շուրջ 40 դար։ Եվ այդ ընթացքում 97 թվականից ես սկսել եմ զբաղվել մանկավարժական գործունեությամբ։ Իսկ այսպես կոնկրետ ստուդիան հիմնադրվեց 2017 թվականին, այդեն 6-րդ տարին է մոտավորապես, ունեմ բազմաթիվ սաներ և ամենակարևորը տարիքային սահմանափակում չկա, սովորում են ինձ մոտ 8 տարեկանից մինչև ես անգամ ունեցել եմ 65 տարեկան կին, որը որ ուղակի դպրոցականի այսպես խանդավառությամբ հաճախում է ժողովրդական երգի դասեր։ Ինչ եք ասում, ինչ հետաքրքիր է։ Լավ, տեսնես ինչն է բերել այդ 65 տարեկան կնոջը, էլի, ինչ է ուզում սովորել, ավելի մաքուր երգել։ Ինքը, կարծում եմ, ուղղակի ինքը ուզում է այսպես մերձ լինել ժողովրդական երգի հետ, ինքը ուզում է ուղղակի շփվել ժողովրդական երգի հետ, բնականաբար ինքը այսպես մեծ արտիստ դառնալու հավակնություններ չուներ, ուղղակի ինքը ուզում էր մոտ լինել ժողովրդական երգի։ Կխնդրեմ մի փոքր նաև ընթարցակվենք, պատմենք Իսպանիայի Լորետ դե Մար քաղաքում տեղի ունեցած մրցույթի մասին, ներկայացնենք նաև մեր սանին, հա, խնդրեմ, Հովանեսը։ Ուրեմն, այդ մրցույթը տեղի ունեցել 2019 թվականին, եթե չեմ սխալվում, իմ սաներից երկուսը, Յուրի Սարգսյանը և Գրիգորյանը միջազգային, այսպես շատ հեղինակավոր միջազգային փառատոն էր, մասնակցեցին այդ փառատոնին և այնտեղ վերցրեցին գրանպրի մրցանակ, ամենաբարձր մրցանակը։ Ցավով պետք է նշեմ, որ այդ տղաներից մեկը Յուրի Սարգսյանը զոհվեց 44-օրյա պատերազմին, իմ լավագույն սաներից մեկն էր ինքը։ Իրանք երեքով էին մեկնել և Գորը նույնպես շատ տաղանդավոր երգիչ, որը իմ սանը չէր, Գորը նույնպես զոհվեց։ Եվ մի պահ կար ընդհանրապես չկար աշխատելու ցանկություն, այդ բոլորս անցել ենք այդ ամեն ինչի միջով և կար այսպես խորը վիշտ, մեծի հաստապություն, բայց հետո հասկանում ես, որ իսկ ինչի համար զոհվեցին այդ տղաները, անոն ինչի, և հասկանում ես, որ պետք է աշխատել, այլապես նրանց զոհվել ու ուղղակի անիմաստ կլինի։ Ճիշտ եք։ Եվ ահա այդ շարունակականության, այդ վաղվա օրվա հույսով էլ ապրելով, նաև կրթում եք, շարունակում եք կրթել նոր սաներ և դրանցից մեկն էլ Հովանեսն է։ Այո, Հովանեսը մեր լավագույն սաներից, իմ լավագույն սաներից մեկն է, դեռ չենք հասցրել որևէ մրցույթի կամ ինչ-որ միջազգային փառատոնի մասնակցել, բայց ես վստահաբար կարող եմ ասել, որ ինքը պատրաստ է այսօր այդպիսի մրցույթների մասնակցել և մենք անպայման այդ առիթը կստեղծենք Հովանեսի համար, ինքը իմ լավագույն սաներից է այսօր։ Տես մայստրոյի կողմից, վարպետի կողմից հնչեց լավագույն սան արտահայտությունը, դու գիտակցում ես դրա պատասխանատվությունը, Հովանես։ Այո, գիտակցում եմ ու շատ շնորհակալ եմ նման թե վերաբերմունքի, թե ուսուսման համար, ու ես ընկերքեցյանից շատ բաներ եմ սովորել, ոչ միայն երաժշտություն կամ երգարվեստ, այլ լավ մարդ լինել առաջին հերթին, այդքան է։ Ինձ թվում է դրանից լավ գնահատական չկա ուսուցչի համար։
Իսկ ինչ է քեզ համար ժողովրդական երկարվեստը? Այս զրույցի սկզբում ասացիր, հիմնականում լսում ես ժողովրդական և էստրադա։ Հատկապես որ երգիչների, ինչ երաժշտություն, հետաքրքիր է քո տարիքի մարդու համար, շատ ողջունելի է այդ փաստը, հետաքրքիր է քո նախասիրությունները։ Ես ունեմ ինձ համար մի իդեալ, երգչի իդեալ, դա Ռուբեն Մաթևոսյանն է, ես շատ իրան եմ լսում և իրենից էլ սովորում եմ այն ինչ ինձ պետք է։ Հրաշալի եմ։ Առայժմ դեռ փաստորեն դու չես մասնակցել մրցույթների, բայց ես վստահ եմ, որ դեռ քո ճանապարհը առջևում է, իսկ առհասարակ ինչ համերգային գործունեություն, ընդհանրապես բեմի հետ առնչություն ունեցել ես։ Ես միջև Ընկեր Քեցյանի մոտ սովորել եմ Հրանտ Մուրադյանի մոտ, որը ժողովրդական երգիչ է և երգահան։ Իր հետ մասնակցել եմ 2019 թվականին ժողովրդական երգիչ, լավագույն երգիչ մրցանակին և գրավել եմ այդ մրցանակը։ Եվ 2020 թվականին մեկնել ենք Վրաստան, Սուպերստար մրցույթներ, որտեղ 12 երգիր և ես բերել եմ առաջին մրցանակը։ Ուշացումով, բայց սրտան շնորհավորում եմ։ Շնորհակալություն։ Գիտես, պիտի խնդրեմ հիմա ակապելա երգես, որովհետև շատ գեղեցիկ առավոտ կլինի այդպես։ Այո, ես այսօր կերգեմ Գարուն է գալիս երգը։ Ձմեռը հալվել դարձել է առու, դարձել է առու, դարձել է վտակ, Արաքսի հունով նա գնում է հերու, գնում է լցվում է ծովը անհատակ, հոգնած թևերը քսելով ամպին, կրծքին դեռ խոնավ ծվենը նրա, Արագիլն իջել Արաքսի ափին, հանգստանում է մի ոտքի վրա, երկինքու երկիր մեզ ձայն են տալիս, դռները բացեք Գարուն է գալիս, դռները բացեք, դռները բացեք, Գարուն է գալիս, Գարուն է գալիս, Գարուն է գալիս։ Ապրես, ապրես։ Ես էլ եմ շատ շնորհակալ, այնպես լավ նայեց վերջում ուսուցչին, լավ երգեց, լավ կատարեց ակապելան։ Դե ինքը չի կարող վատ երգել, իրավունք չունի վատ երգել։ Եվ ես հիշում եմ այս երգը Ռուբեն Մաթևոսյանի իհարկե փայլուն կատարմամբ, հրաշալի է, որ իսկապես մեծ երգչից հետո կան շարունակողներ, կան մարդիկ, ովքեր այդ մաքրամաքուր, այդ լուսավոր, այդ ազնվագույն երաժշտությունը շարունակում են, շնորհիվ մեր վարպետի և շնորհիվ ձեր նման երիտասարդության։ Դա հրաշալի է, դա հույսի և լույսի շող է, կեցեք։ Մի փոքր ուզում եմ խոսել նաև ձեր մոտարապես 4 եթերաշրջան, եթե չեմ սխալվում, դուք աշխատեցիք հեռուստատեսային նախագծում, որը կոչվում էր ժողովրդական երգիչ, այն հայտնի և ճանաչված նախագիծ էր։ Ինչ եք կարծում, ինչ տվեց այդ նախագիծը մեզ, բոլորիս, և ձեզ, և մասնակիցներին, և հեռուստալսարանին, և արդյոք անհրաժեշտ են նմանատիպ նախագծերը։ Լույզա ջան, ուրեմն մի այսպես ժամանակայ հատված կար, որ այսպես մի մեծ անջրպետ էր առաջացել առհասարակ լսարանի, ժողովրդի և արվեստագետների մեջ։ Այո։ Այսինքն մանավանդ ինչ վերաբերում է ազգային երգին, երգը ասպարեզում տարբեր, շատ տարբեր ոճեր կային, տարբեր երաժշտություններ հնչում, բայց ժողովրդական երգը այսպես մի տեսակ զիջել էր իր դիրքերը,
միանշանակ կային գոյություն ունեին լուրջ, այսպես վաստակաշատ կոլեկտիվներ, ովքեր որ աշխատում էին, բայց ասպարեզում, այսպես եթերներում չէր երևում ժողովրդական երգը, եւ ժողովրդական երգիչ նախագիծը այսպես շատ մի հսկայական բում առաջացրեց ոչ միայն Հայաստանում, այլ ամբողջ աշխարում։ Այո, ամբողջ աշխարում։ Եվ չկար մի գաղթօջախ, որտեղ որ չէին նայում ժողովրդական երգիչ նախագիծը, եւ մասնակիցներին բոլորին անգիր գիտեին, բոլորին հատիկ-հատիկ անգիր գիտեին, անգամ գրիմյորներից սկսած բոլորին ճանաչում էր ժողովուրդը։ Մի խոսքով դա մի հրաշալի բան էր, դա մի հրաշալի բում էր, եւ դրանից հետո երիտասարդների, երեխաների մի հսկայական բանակ սկսեց երգել ժողովրդական երգ, եւ թեքվեցին դեպի ավելի ժողովրդական երգ ու ազգային երգը։ Դա չտեսնված բան էր։ Իսկապես, այո, ես հաստատում եմ ձեր խոսքերը, ես հիշում եմ, ինչ բում առաջացրեց դա։ Իսկ ինչպիսին է վերաբերմունքը ժողովրդական գործիքների նկատմամբ, Պխիթար, այնույն քամանչայի նկատմամբ, արդյոք մեր ծնողները երեխաների հանդեպ ծնում են, սնում են, սերմանում են այդ հետաքրքրությունը, սերը։ Կարծում եմ մի նմանատիպ նախագիծ էլ պետք է անել ժողովրդական գործիքների հետ կապված։ Այդպիսի մի փորձ եղավ, դուդուկի նախագիծ եղավ, բայց ի տարբերություն մյուս ժողովրդական գործիքների, այսպես դուդուկի բախտը մի փոքր վերել է, դուդուկ գործիքի։ Նախ մենք արդեն ապացուցելու կարիք չունենք, որ դուդուկը դա մեր գործիքն է, դա մեր նվագարանն է, բայց ինչ վերաբերում է մյուս նվագարաններին, էլի ցավով պետք է նշեմ, որ կա հետ նահանջ։ Այո, կարելի ասել, կան մարդիկ, կան որոնք որ սիրում են այդ գործիքները եւ իրենց երեխաներին տալիս են այդ գործիքները, բայց քիչ է քանակ, ցավոք սրտի քիչ է, եւ կարծում եմ կգա մի ժամանակ, որ այդ գործիքները առհասարակ մենք կորցնելու վտանգի առաջ կգանք, ցավոք սրտի քիչ է։ Ինչ է պետք անել դրա համար։ Կարծում եմ նախ եւ առաջ ազգային մշակութային պետական քաղաքականություն է հարկավոր առհասարակ, որը չի վերաբերվում միայն ժող գործիքներին, այլ ընդհանրապես մեր ազգային մշակույթին։ Միայն այդ դեպքում ինչ որ հաջողություն կարող ենք ունենալ։ Այո։ Եվ ես կխնդրեմ վերջում նաև ներկայացնենք, թե հայրենի երգ ժողովրդական երգի ստուդիան առաջիկայում ինչ համերգներ ունի։ Լուիզա ջան, ճիշտ ասած, ես մեզ բոլորիս հայտնի ես ծանր իրադարձություններից հետո մենք այսպես նոր-նոր ուզում ենք բացենք աչքներս, նոր-նոր ինչ-որ բաներ ենք ուզում ենք, մտածում ենք, հիմա այս գարնանը կա, նպատակ կա ստուդիայի սաների հետ մի գեղեցիկ երեկո կազմակերպել ազգային նվագարանների պետական նվագախմբի հետ, նվագակությամբ։ Տեսնենք, աստված առաջ, ուզում ենք սկսենք, ուզում ենք արթնանանք, տեսնենք։ Ուժ ու կորով ձեզ, պարոն Քեթյան, որպեսզի իսկապես դռները բացենք, որ գարունը գա, ինչպես քիչ առաջ մեր ձեր և մեր սիրելի երգիչը, ձեր սանը եվս մեկ անգամ ավետեց մեզ, ուշ, կորով, այո, դուք կարևոր գործունեություն եք ծավալում, շնորհակալություն ձեզ ձեր որակի համար, շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Լուիզա ջան։ Իմ հյուրերն էին ժողովրդական երգիչ ստուդիայի գեղարվեստական ղեկավար երգահան Մխիթար Քեթյանը և երգիչ Հովհանես Հակոբյանը։ Այսօր հրաժեշտ են տալիս ձեզ մաղթելով բարի օր, անվտանգ օր, անփորձանք օր։